Երկիր անարգված, հատված հայոց պատմություն պոեմից։ Մի ժողովուրդ տասնյակ դարեր տառապանքի մեջ կորած, թուրքի, ռուսի, պարսիկի տակ, ամեն տարում կոտորած, տանուլ տալով կյանքեր, հողեր ու կուլ տալով ցավ ու վախ, դարավերջին մի կերպ գտավ մի բուռ երկիր կիսանկախ։ Գտավ, այն ժամ հայտնվեցին այրեր քաջ ու ինքնուրաց, ոչ ոք չուներ սիրտն ու հոգին ու քաջությունը նրանց, դարձան ցասման, ուժի աղբյուր, հիմք և ապավեն դարձան, ազատեցին բիրտ դժնամուց գերված երկիրը Արցախ։ Սակայն անցան տասնամյակներ, չգիտես ով և ինչի, հերոսներին սկսեց կոչել թշնամի ու թալանչի, գոռաց իբր կռվողները իր փողերն են յուրացրել, մեկն էլ չասեց, ցավը տանեմ, դու երբ ես փող ունեցել։ Ամբողջները բղավեցին, մենք թալանված ենք, տուժած, հետո ինչ որ անգրագետ ենք, ատամնաթափ ու կուժան, մենք տենչում ենք ոտքի ելնել, էշի տեղը հեծնել ձի, երազում ենք օփելի տեղ, քշել Բենթլի, Աուդի։ Խրտվիլակներ ելան ցույցի, 50 դրամի մարտիկներ, ասին 50 դրամ չունենք, որ մեզ գնենք վարտիկներ, բայց երբ հիմա հողը ծածկվեց դիակներով հայերի, թաքնվեցին ազդրերի տակ իրենց անդուր մայրերի, այլ համբալներ ելան ասին, Երևանն ենք էլեկտրիկ, ի՞նչ անենք, որ մեր դեմքերին կսած է քաք ու տրիկ, մարտիկներ ենք արդարության, չենք կռվում հանում փողի, պատերազմին փախան մտան արգանդն իրենց ծնողի։ Եվ այդպիսով ամբողջները, անխելք, վախկոտ ու լացկան, կեսը անմեղ, կեսը անմիտ, մյուս կեսը մուրացկան, հազարներով ոտի ելան դմդմփույով սոսկալի ու հայերին ժողովելով կողին տակը ասկյարի։ Հայն այլևս չհեռացավ մահվան այս նոր հովիտից, առաջնահերթ հազարների մահացրեցին կովիդից, հետո հանգիստ ու սառնասիրտ պատերազմի քողի տակ, կյանք չտեսած լուսե սերունդ պառկացրեցին հողի տակ։ 18-ամյա պատանիներ, որ հիմա հավերժ անթաղ, մնացել են դաշտերի մեջ արհավիկներին մատաղ, ծնողներն էլ, որ ցանկացան սքալ զոհված զավակին, ջարդու փշուր արին նրանց, հաշվի չարան այր ու կին։ Մենք հայերս լավն ենք ազնիվ, ոռնացողները այդ պիղծ, պարզվեց չունեն մարդուն հարիր, ոչ մի նշան, ոչ մի գից, հայ տղերքը հայ հոյեցին զոհվածների մայրերին, հայ տղերքը հայ մայրերին քաշ տվեցին քարերին։ Ինչ էր, ասեք, վրեժ ցասում, վատ մանկության հատուցում, մեծ տառերով քո էջերում նշիր հայոց պատմություն, թե թշնամին մեր զինվորին տապալեց իր գնդացրով, հայը քրֆեց, ծեծեց, ջարդեց նրա մորը սկացով։ Պարզվեց նրանք չունեն սկզբունք, չունեն հոգի, կամք ու հիղց, 10-ից 4-ը միս են ծախու, 20-ից 10-ը սրփապիղց, անսեր դեմքեր, ոչ այր, ոչ կին, չունեն անգամ էք ու որձ, խելագար չեն ամբողջներն այս, չարագործ են, զազրագործ։ Իսկ ինչ արեց սերուց կնազգի, մեծ ներուժը մեր մտավոր, գրող, երգիչ ու դերասան, 100 հոգի դեմ մոտավոր, 5000 զոհ, հաշմանդամներ, փլված երկիր, ջարդված բանակ, 90-ը ձայնը կտրեց, 30-ը մտավ քամակ։ Հեյ, արտիստներ ու գրողներ, նայեք հայոց պատմությանը, ուր գրված է, որ դուք պիղծ եք, նպաստել եք պարտությանը, ով որ ձեզնից ձայն չհանեց, ով որ կծնեց չեկավ մեղա, ուրեմն նա ոչ թե հայ է, այլ շարքային բոզդի տղա։ Ելան ազնիվ պայքարողներ Facebook-ների խորքերից, ժողովրդից հավն են հոգում, խոսում օրվա բարքերից, իսկ էությամբ վախկոտ, անկամ, կիսագրագետ, անմիտ, քյարթ, 10-ից 8-ը քաջանդրանիկ, 8-ից 4-ը Բոնապարտ։ Բայց հանձնել են հողը իրենց, Շուշի, Հադրութ, Դադիվանք, շեներ, գյուղեր ու շրջաններ, լեռ ու քաղաք, դաշտ ու հանք, թշնամունն է, նա է տերը, հայն է ցավից երերում,
տխմարներն էլ բղավում են. Մեկը հետ ենք բերելու։ 15 թվի կոտորածին ապրել են նույն մարդիկ գաղչ ու դարձել են այդ թշնամուն ծառայուս դրուկ զու հարչ։ Նույնն են, նույնը, չունեն պատիվ ամոթ դեմք, ով է բերում կոտորածը։ Պատասխանը մեկն է, մենք։ Ճիշտ է, ելան որոշ այրեր, որ այսօր հաղթեն չարին, բայց կռացան, տուն ծրվեցին ու չարին ոչինչ չարին, չարը նաև հիշաչար էր, աշխարի դեմ չարացած, հաղթեց չարը, հողին կպավ դժբախտություն կարացած։ Դժբախտություն փորձանք որը, ոչ վերջ ունի, ոչ հատակ, ամեն պահի սարսուռում է, ամեն կողմից հայհոյանք, երկիր ձևի, կաղապարի, ուր միայն սուտն է հարգված, հայհոյանքի վշտի երկիր, մեզնից մեզնով անարգված։ Շարունակելի։